Ողջունում ենք ձեզ եւ շնորհակալ ենք այս քանի օրվա այդ ահռելի սիրո համար, որ կիսվեցիք մեզ հետ։ Սիրելիներս, մենք կարողացանք իրականացնենք 30 տարի խոստացված եւ չիրականացված ամենակարևոր բարեփոխումներից մեկը։ Այսօր պետությունը ապահովել է, որ ամեն մեկի հարազատը, ամեն ընտանիքի երեխան, ամեն ընտանիքի մեծը կարողանա ապահով լինի։ Այսօր մեր պետության շնորհիվ է, որ դուք կարողանում եք գնալ բժշկական կենտրոններ, ստանալ ձեր ծառայությունները, որ ձեր կյանքերը փրկվում են, որ դուք ապահով եք ձեր հարազատների համար։ Բայց հարցը, ինչի 30 տարի չէին անում են, ինչ որ մենք կարողացանք անենք։ Եվ ես ձեզ ասում եմ, հարցը միայն փողի մեջ չի, որը իրանք տարիներով ուտում էին, լափում էին եւ զրկում էին ձեզ ու ձեր երեխաներին, մեր տատիկ պապիկներին առողջության իրավունքից, որովհետև իրանք չեն ուզում, որ արժանապատվորեն մարդը ստանա այն ծառայությունները, որ այսօր ստանում է։ Ու այսօր էլ են վառվում, ամեն օր ասում են, սա մինչև հունիս է տևելու։ Այ այդպես էլ վառվեք, մնացեք, ինչը չեք արել, մենք արել ենք ու առողջության ապահովագրությունը այլևս մեր ժողովրդի համար լինելու է անբեկանելի։ Հաջորդ տարվանից։ Հաջորդ տարվանից ավելանալու են շահառուների խմբերը։ Ժողովուրդ ջան, արդեն մինչև 800,000 հոգի դեղ ա ստացել, վիրահատվել ա, աչքի լույս ա ստացել։ Մենակ Սյունիքում մոտ 3 միլիարդ դրամի մենք շինարարություն ու սարքավորումներով հագեցում ենք արել, որ ոչ միայն դուք ապահովագրություն ունենաք, այլ այդ ծառայությունները հենց Սյունիքում ստանաք։ Մի քանի օրից գալու եմ Սիսիանի բժշկական կենտրոնը բացելու, Մեղրիում, այ այստեղ ա Կապանի պոլիկլինիկան, մի քանի շաբաթից գալու ենք բացելու, որ դուք վայելեք ամենաորակյալ ծառայությունները։ Սիրելի ժողովուրդ, բայց այս ամենը հնարավոր է միայն մի բանի շնորհիվ, ժողովուրդ ջան, որտեղ մենք խաղաղություն ունենք, որովհետև օգոստոսի 8-ից հետո ես ինքս գլուխս հանգիստ քնել եմ, որովհետև իմ որդին Կապանում ծառայում էր, իսկ ես ապահով էի։ Ու մենք պետքա տեր կանգնենք խաղաղությանը, մենք պետքա տեր կանգնենք ժողովրդավարությանը, որ այլևս երբեք, երբեք որևէ իշխանություն չփորձի մեր ձայնը կեղծել, չփորձի մեր հարկերը տանել ու լափել, փոխանակ երկիրը ծաղկացնել։ Եվ որ ընտրությունից ընտրություն չգա ու մեզ 5000 դրամով փորձի առնի։ Մենք հունիսի 7-ին իրանց աղին ցույց ենք տալու իրանց 5000 դրամները։